Նայեք, սենց լասյոններ կան, սենց բադի սպրեյներ կան, լավ է ժանով կտան, տարեք։ Սոնա, իսկ այս մեկը ինչի համար է, ո՞նց են օգտագործում։ Լիլ, այդ լողանալուց հետո կսում ես մարմնիտ, լասյոնա։ Ա, այս մեկը ինձ քչություն կանի, մի հատ քիչ է, ես օրը 8 անգամ լողանում եմ։ Ոայ, Լիլի, քեզ մի քիչ ցայված պահի։ Սոնա ջան, բայց լավ բան է, ինչ ես վաճառում, հենա դու օգտագործես։ Ուֆ, մաս ջան, դե աշխատավարձը քիչ է, համ էլ ուշացնում են, ասեցի ձեռի հետ վաճառեմ, էլի։ Հայլ երեխը, իսկականից, եղացնել մի բան չի, ստանում ես հաջորդ օրը ծախսվում ա, մի հատ պամադա ես առնում, մի հատ ուշ, մի հատ գնում ես Դուբայ, գալիս ես վերջանում ա։ Լիլի, մի խառնի, հա, դու Դուբայ ես աշխատավարձով չես գնում։ Սիրուն ջան, ես ձենձուն չես անում, կարող ա աշխատավարձիցդ ձենձուն կա։ Զարա ջան, տենց հարցեր չեն տալիս, տենց հարցերը էթիկայից դուրս են։ Պա, Սիրուն խանում, տեսեք ինչ եկած չեկած ինքնավորոշում, ինչ հարցեր իրեն տանք, ինչ չտան։ Արենա ջան, դու ինչքան ես տանում։ Սոնա, նոր ասես մարդը, այդպիսի հարցեր չեն տալի, էթիկայից դուրս է։ Աղջիկներ, եթե ձեր աշխատավարձը ձեզ չի բավականացնում, կողքից բիզնես արեք, համ էլ սևորվա համար փող հետ կգցեք։ Հելենա եք է, ձենը Աֆրիկայից ա գալիս։ Այսինքն, Զարա, այսինքն, տաք տեղից։ Բայց ճիշտ ասում, երեխեք, պետք ա մի հատ ուրիշ գործ գտնել, որ ավելի գումար վաստակենք։ Ма, բայց ես այդ խնդիրը չունեմ, ես ռադիո վանում եմ աշխատում, ես միջոցառումներ եմ վարում, տենց որ գլուխս պահում եմ։ Մաշա, բայց դու այնքան պիտի աշխատես, որ մարմինդ էլ պահես։ Գլուխդ ինչ, այսքան բանը։ Հայլի, ճիշտ ասում Տոման, կարևորը մարմին պահելն ա, թե չէ գլուխ պահելը շատ հեշտ ա։ Երեխաներ, ես առաջարկում եմ ընդեղ են բերենք։ Արենա ջան, ընդեղ են որտեղ են։ Սոնա ջան, նկատի ունեմ Պարսկաստանից, ընդեղ են բերենք Հայաստան, վաճառենք։ Աղջիկներ, Հայաստանում ամենալավ բիզնեսը այդ ռեստորանային բիզնեսն է։ Եկեք ռեստորան բացենք, անունը դնենք Մաշայի մոտ։ Բայց ինձ թվում է այդ ռեստորանը մի ժամից կփակվի ներսից։ Մաշան ամեն ինչ ուտելու է։ Ինչ ես վախենում, որ դու էլ այդ ամեն ինչի մեջ կմտնես, այս սուխարիկ։ Ավելի լավ միտք ունեմ, ձեզ մոտ շատ լավ ստացվում է մենակ կռվելը, եկեք Բայցովսկի կլուբ բացենք։ Մաշա, Մաթևոս ընդեմ, Տոմա Պետրոսի։ Բայց Բայցովսկի կլուբում Սիրուն Մինաս ավելի շատ ասազում։ Աղջիկներ ջան, ի՞նչ Բայցովսկի կլուբների մասին ա խոսքը, ես ավելի բաթար տեղեր եմ ելել, գեղեցկության մրցույթներին, այնպես որ իրար միս ուտելու մեջ ոչ մի փող չկա։ Երեխեք, եկեք ներքնազգեստի բիզնես դնենք։ Լիլի, քո ուղեղը մենակ այդ ուղղությամբ աշխատում։ Ոյ, Մաշա, գոհեղի, որ գոնե մի ուղղությամբ աշխատում ա։ Ձեր առնում, լուրջ եմ ասում, ներքնազգեստի բիզնեսը շատ ուժեղ բիզնես է, ամեն մեկդ մի բանով կզբաղվենք, ես էլ կլինեմ այդ ֆիրմայի դեմքը։ Ես էլ կարամ լինեմ այդ ֆիրմայի դեմքը։ Էդ ո՞նց, Մաշա։ Որովհետև Լիլի ջան, դու ուզում ես լինես մի ֆիրմայի դեմքը, որի դեմքին ընդհանրապես ոչ մեկ չի նայում։ Լավ, աղջիկներ, բայց ի՞նչ անենք, մի քիչ փող աշխատենք։ Երեխաներ, ես ամառը Սևանում տեսա, որ կանայք խալատներով են լողանում։ Այո։ Հա, առաջարկում եմ հենց հատուկ կանանց համար ծիկրովի խալատ կուպալնիկներ արտադրենք։ Ինչ կասեք։ Արինա ջան, ճանա, ո՞նց ես պատկերացնում, որ մասը լինի ծիկրովի կուպալնիկ, որ մասը խալատ։ Ուրեմն, այս մասը խալատ, այս մասը նա խալատ։ Փարահեղ էր, փարահեղ։
Աղջիկներ, եկեք ավելի լայն մտածենք։ Հիմա ամենահեռանկարային ոլորտը IT ոլորտն է։ Ճիշտ ասում, սիրուն երեխեք, եկեք կրիպտովալյուտաների բիզնես անենք, եկեք բիտքոյներ առնենք, տանենք պատվանում պահենք, հետո թանկո կծախենք։ Թե իսկ եթե մենք մեր ազգային կրիպտովալյուտան ստեղծենք, օրինակ ասենք բիթիքոյն, որովհետև բիթի ազգ ենք։ Երեխեք, ես անոր տարի ա գալիս, եկեք արհեստական տոնածառերի բիզնես դնենք։ Օ, Լիլի, դու էլ մենակ արհեստական բաներ դնելուց ես խոսում։ Լիլի ջան, ճիշտը բնականն ա։ Չէ, Տոմ ջան, բնականից լավը չկա, չէ։ Ավելի ճիշտ, բնականից չկա, չէ։ Գիտեք ինչ, հերիք հա, ինձ կպնեք, ինձտեղ կպնելու իրավունք ունի մենակ Սիրունը, որ մի քիչ տեսքի գա։ Բարև Սիրուն ջան։ Բարև Լուիզա ջան։ Ո՞նց ես, Սիրուն ջան։ Շատ լավ, դու ո՞նց ես։ Լավ եմ, Սիրուն ջան։ Մի րոպե էլի, մենք ձեզ չենք խանգարում։ Մի րոպե, Լուիզա, ասիս ձևա։ Սոնա ջան, դուք ամբողջ ազգին եք խանգարում։ Լուիզա, ես ինձ ձևա։ Ես մեջներից կյաժո Սիրուն էր, մտնում ես մենակ իրան ես բարևում։ Մի քիչ համբերեր, ձեզ էլ կբարևեի։ Ի վերջո բարևն Աստծուն ա։ Բա դե բարևի։ Ե, դե բարև ձեզ։ Սիրուն ջան, դու տարիք վիրահատում ես։ Լսի, այդ չինական զառա, ես իմ տարիքը փոքրացնելու կարիք չունեմ։ Լույս ջան, ես այդ նկատի չունեի։ Ես ավելին ասեմ, առաջարկում էի Լուիզայի տարիքին մի 300 տարի էլ ավելացնենք, որ Լուիզի հազարամյակը պետական մասշտաբով նշեին։ Լսի, դինոզար անիմաստ մի խոսա, դու ավելի լավ ասա, այսօր ինչի վրա եք ծախսում անիմաստ մեսրոպատառերը։ Լուիզա ջան, ուրեմն մենք աղջիկներով խոսում ենք, որ կողքից գործ դնենք, որ ավելի փող աշխատենք։ Բայց քարահեղ բան եք մտածել, Արենա ջան։ Հիմա Հայաստանում կին պարկովշիկների մեծ պահանջ կա։ Ոնց է զգացվում, որ Չարլի Չապլինի սցենարները դու ես գրել, Լուիզա։ Ձերդ հավիտենականություն, Լուիզա, կարաս գոնե մի անգամ մեզ օգուտ տաս, Չարենցի հետ մոտ ես, կարաս հետը մեր աշխատավարձերից խոսաս։ Հա, օգնեմ, Սոնա ջան, անպայման կխոսեմ, կխոսեմ, թող իջացնեն ձեր աշխատավարձը, լավա հասկացաք, որ շատ եք ստանում։ Լուիզա, կարող ես քո ռոջիկը հերիքացնում ա, բայց մեզ մեր աշխատավարձերը քչություն ա անում։ Լավ, երեխեք, Լուիզի վրա հույս դնել պետք չի։ Զար, դու ես չէ Չարենցին շուտվանից ճանաչում ես, խոսա էլի հետը։ Լավ, երեխեք, ես այդ դժվար պարտականությունը կստանձնեմ, ես կխոսեմ, բայց դուք շարունակեք, օքեյ։ Հա, հա, լավ։ Ողջույն, աղջիկներ։ Բարև, բարև, ո՞նց եք։ Լավ, լավ չենք, կարճ ջան, որովհետև ճիշտ ասած աղջիկներ իրենց աշխատավարձերի հետ կապված բողոք ունեին։ Խնդրեմ, երեխեք, արտահայտվեք։ Ասա, Մաշա, ի՞նչ ա եղել։ Ես, չէ, կարճ ջան, ես ոչ մի բողոք չունեմ, դե ես ռադիովանում եմ աշխատում, ես միջոցառումներ եմ վարում, ինձ այս սենց հերիքում ա։ Ասա, Սոնա։ Կարճ ջան, ես էլ բողոք չունեմ, ես մայկաների բիզնես ունեմ, Instagram-ով վաճառում եմ, Յուարտա անունը, իմիջիալոց Սիրուն մայկաներ են, կարակ օգտվեք, էլի ժողովուրդ ջան։ Լիլի, դու մի ասա, Սիրուն ջան, դե քոնը գիտենք, հա, վիրաբույժ ես, Արենա ջան, քո հետ ոնց որ պայմանավորվել ենք, մյուս տարվանից կստանաս, Տոմա ջան, դու թատրոններում միլիոններ ես աշխատում, Զարա ի՞նչ ա եղել։ Հա, այո, ես ունեմ բողոք, շատ էլ ունեմ, Կարեն ջան, ես բողոքում եմ, իմ աշխատավարձ ես կարծած, արի կինա, արի, այո, ունեմ, եթե դուք,
իմ աշխատավարձը 3 անգամ ավել չբարձրացնեք, ես դուրս կգամ ու այսենց ուղիղ կգնամ, այսենց կգնամ։ Չես Սառա ջան, տենց ոնց կլինի, դու ինձ շատ հարազատ մարդ ես, ես քո մասին մտածում եմ, որ դուրս գաս ինչ ես անելու։ Տենց որ գնացեք պատրաստվելու, լավ Սառա ջան։ Արագացեք, արագացեք, գնացեք պատրաստվելու։ Կար, Կարեն, Կար ջան։ Կար ջան։ Կարող է այսօր այն եզակի օրերից մեկն է, որ մենք կարող ենք գին ու շիշ բացենք։ Հա, Մար ջան, իհարկե կբացենք։ Դու ձեր տանը, ես մեր տանը։ Գնա պատրաստելու։ Bravo, bravo, ավելի բարձր, ավելի բարձր կապարեք. Հովհանես Սարգսյան եւ Սվեգ Արծկուլ եւ երկեւումը սլավի մեր աննման գեղեցկուներին բարձր կապարեք. Շնորհակալություն աղջիկներ, ուղղակի ֆանտաստիկ էր, bravo. Դե ինչ, բարի երեկո, բարի գալուստ հայ իրականության ամենահումորային, ամենապահանջված, ամենագլամուրային ու ամենամասշտաբային նախագիծ. Բարի գալուստ Women's Club։ Բարի երեկո ամենասիրելի հանդիսատես եւ հեռուստադիտող։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Women's Club-ը շարունակում է աշխատանքը Շանթի եթերում, չնայած նրան, որ Լուիզան շարունակում է մնալ նույն սանրվածքով, ինչը Հայաստանում մարդ չկա, որը սանրվածքից գլուխը հանում։ Միգուցե գնաց Նարդոսի բոքսերում հետ նայեն։ Լավն էր կծոցդ, Չարեն ջան, ուղղակի Զարային մեկա չես հասնի։ Դե, սենց ասեմ, որ Զարայի անունը տվեցիր, արի եւս 4 հոգու գումարենք ու հրավիրենք բեմ։ Այո։ Դիմավորեք։ Պոնջ Զիրոյան, Զարա Թոմասոնը, բարձր ճապարություններով գնացի։ Մենք ներկայացնում ենք Stories Edge-ը, եւ միանգամից առաջին ստորին պատկերացրեք նախկին պետ ավտոտեսուչը տաքսի նստելիս։ Աստվածին վիշտ է, Աստված։ Ներողություն, դուք ազատ եք։ Ազատ ենք, նստի ախտեր։ Գնանք մասիվ, հա։ Հլը մի րոպե, ախտեր։ Դու գայշնիկ չես։ Նախկին, հա։ Նախկին։
Հա, գործից հաներ են, հա? Ես քեզ հիշում եմ։ Դու նախկին լեյտենանտ ես փաստորեն։ Արա հիշում ես, որ ինձ անցած տարի 50,000 տուգանել ես։ Յանի ռեմենը չի քծե, ես շատ գիտեմ ընդե։ Ո՞նց գիտե խախտե բան։ Ես գործից հաներ են տաքսով ես փրփրում, ընկար ձեռըս, դե ես հա ո՞նց է գցում։ Նայ, ռեմենը հանում եմ։ Նայ։ Գիտի տորմուս է, տորմուս չենց տանի տորմուս, ինչ տորմուս, տորմուս ճարտվա որ է սարել։ Այդ կատ շատ կարևը բանկա, լավա հասրի հելը։ Գործից հանել, արե, տաքսով ես փրփրում, անցած տարից 50,000 տուգանել ես, դու հիշում ես, գոնը բեյնից ես կտրել 50,000 տուգանել ես, դե հեսա տես ոնց եմ քշում, բռնվի, նայի, ռեմենը չեմ գցում, հոտ, ռեմենը, Հետո դասվա, գիտի տորմուս եմ տանել, բայց ոչ մի տորմուս գազեք տանի, աղոտի, աղոտի, դա ես է, դե պամպերս կա, հակի բրակ, բախում ես, զգում եմ, գիտես արդիմ է հոտը, դե դու գանի արատ, կար աս դու գանի, դե դու գանի է, ուղղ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  Դուք ակտավորում եք օրենքը խախտելու համար ես ինչ կետերով 500,000 դրամ կվճարեք։ Բա դու նախկին լեյտենանտ չես։ Նախկինում լեյտենանտ եմ, բայց հիմա արդեն պաշտոնս բարձրացել են գեներալ եմ։ Հաջորդ ստորին պատրիացրեք Բաքում։ Հիա, արա կարեն, չիտ այստելը, արի, արի, ոնց ես աղպել, չէ իշար։ Չէ։ Ի, արա պուջվաղթ իշկրիվ բաներ անեմ գալի ինձ է իրասում, արա, հլայ։ Չէ։ Վապշես ես իշում։ Չէ, չեմ իշում։ Արա ոչ չես իշում, արա ովք ես տպում էր, կողի կուջես տպում, լարում էին գալի ինձ է իրասում։ Չէ, չեմ իշում, կներեք, չեմ իշում։ Ոչ չես իշում սաղքու հարցերով ես եմ եղի, արասկի հորդ չէ իրասում, գալի ինձ է իրասում։ Չես իշում։ Հազար ներողություն, բայց չեմ իշում։ Ուրուշ չես իշում։ Սապտր մի հոտը, խես կպում ես է։ Դավ եմ ամ։ Խես կպում ես այդել եմ համոցային ասեմ, մարա։ Հարապա համոցան եմ, արա։ Հաջորդ ստորին առերեսում։ Ճանաչում ես իրան։ Չայ, չեմ ճանաչում։ Ուշադրին այ, հաստատ չես ճանաչում։ Վայ, չեմ ճանաչում։ Իսկ էլ մեջտեղ ինչ ճանաչում ես։ Ա-ա, չեմ ճանաչում։ Ոչ մի տարօրինակ բան չկա, մյա ուշադրին այ, ճանաչում ես։ Չեմ ճանաչում։ Իսկ էլ երրորդին։ Ճանաչում ես ամար։ Ա-ա, չեմ ճանաչում, բաբշե չեմ ճանաչում։ Մյա ուշադրին այ, էլի ճանաչում ես թե չէ։ Չեմ ճանաչում։ Արա դեմ որտե՞ղ ճանաչես, սաղորը հերոսիդ մեջ ես, մորքուրի աղջիկն է, մորքուրը դա ոչ ոք չի ճանաչում։ Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք Միս Հայաստան մրցույթի եզրափակիչ փուլում։ Այո, ես վստահ եմ, որ մեր աղջիկները հիմա շատ լարված են, տեսեք ինչպեսի գեղեցիկ դիրքավորված կանգնած են, միացապարենք մեր գեղեցկուհիներին։
Ես վստահ եմ, որ հաղթողներից մեկը հենց նրանք են լինելու, ես աղջիկներին կուարկեմ կուլիսներ, որպեսզի նրանք ավելի սրտատրոպ սպասեն իրենց հաղթանակին, ես վստահ եմ, որ նրանց ոտքերը հենց հիմա կանգնած տեղը դողում են։ Հիմա ինչ եմ ուզում ասել, իմ ձեռքում կա ծրար, ես այդ ծրարի մեջ բացելու եմ ու կարդալու եմ հաղթողի անունը։ Ես ծրարը կբացեմ, բայց մինչև բացել է ծրարը ասեմ, որ մեր հաղթողը լինելու է մի հոգի, թե ով է լինելու ես չեմ ասելու, բայց ասեմ, որ նա ունի մազեր, քիթ, երկու աչք, երկու ոտք, ինչու ոչ ուղեղ, ես հիմա կբացեմ ծրարը, բացում եմ ծրարը, ահա ես տեսնում եմ հաղթողի անունը, բայց չեմ ասի հաղթողի անունը, որպեսզի նրանք ավելի սրտատրոպ են տեղից սպասեն, թե ով է լինելու հաղթողը։ Եվ վերջապես, չչարաշահելով ձեր համբերությունը, ես տեղեկացնում եմ, որ հաղթող է ճանաչվում Միս Հայաստան մրցանակին Սիրուշ Խաչատրյան։ Մերնի, ենք հատ զգծգեցիր ձեր ացաղ, այս հատական վրա մերներ եմ զիտոյաստան եմ հողետ մերնի, ես այս զգծգից եմ, աչի ես այս։ Հաջորդ ստորին պատկրասեք ծննդա տան դիմաց։ Հիտա։ Ախպրս գորաց հավորդան։ Այլի աղպեր, գորամ դու։ Մադա! Ընգեր ձեր ես արում, ծավը տարեմ, թող գորամ, ռիտա, հետո գորաս մագա, ինչ ես ուզում ունգեր։ Ախպեր, ես գորամ, հետա դու գորա։ Աղպեր, գորա, ընգեր։ Մերսի։ Մադա! Աղպեր, ձեր ես արում, հիմա որոշան գոր ես պտի գորա։ Բրա, դու ես ձեր արում, ասիք, ասեմ ես, հետո դու կասես, դու էլի ասում ես ինգեր ավասա։ Ես ազեզորը հոգրը չեն կանել, ունգեր։ Աղպեր, Ռիտա, բրատիմ ասեն խոսքի։ Բարձ ես։ Բարը։ Դու ով ես։ Ես Մարգարիտան եմ, կան չել էիք։ Այս ավես կանել եք ասեն գնար։ Եվ մեր վերջին ստորին պատկրացեք Արևանգում։ Աղբեր սրան գողցանք։ Եսա զանգում ենք սրա հորը, բեսան միլիոնատեր մարդա, մարդա մի միլիոն վերցում ենք ու աղեպես աբրում ենք, աղբեր, եթե չտվեց, ենքան կտանջենք, կտա, աղբեր։ Աղբեր, ենքան կտանջենք, աղբեր ջան, հերը հարուստա, էլ, աղբեր, մարդա մի միլիոն կտա, աղբեր, պարքով կապրենք, մերնեմ կենց։ Հետ էի ասում, աղբեր, ասում եմ, զանգենք հորը, կասենք, ոչեն, դու հերը հարուստա, չէ, ասմա չէ, հորը կասենք, կզանգենք, կասենք, հարուստա։ Հետ էի ասում, աղբեր, զանգում եմ, լավ, էլի։ Զանգ, Ալո, բարյոր, բարևեց, լսի աղջիկըտ մեր մոտա, ուրեմ մարդա մի միլիոն դոլար, մեկ էլ բրլյանտի գործանի կեսը մեզ պտի տաս, որ աղջիկը թողենք։ Դուզը։ Ոս դու աղջիկ չունես։ Սպատ չունեմ։ Աղբեր, հաստատ հելե լավ նայի, չունես աղջիկ։ Ոնց ուզում եք, ինչ ուզում եք, սպանեք, մեկա չունեմ։ Մեր եմ սրտիտ, կներ ես, սխալ ես վերցրե։ Անջիտի, անջիտի։ Որ ասմա աղջիկ չունեմ, աղբեր։ Հալալը մի ռոպ է, սրա ալս կոջը հանենք, սյան։ Լսի քո հերը հարուշ չի։ Չէ։ Ինչ աշխատում հետ։ Խոհարարա։ Ոնց խոհ։ Համով բաներ ա սարքում, պապան։ Հլը դու զանգենք հորը, դու ոլը։ Չէ, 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 Ալո, բարյոր։ Բարև։ Լսի ապե, աղջկատ են գողացել, ուրեմ եթե կեն ժամից երկու հատ իքի բիր չես ուղարկ է, բիր չէ կտրել է այստեղ, բիր չէ կարան, հետ չէ կարան։ Շնորհակալություն բեմ ստորից, էջներ հատուկ բումս կլաբի համար, մերսի որ դուք կաք։
Հանդիպենք, հաջորդ ճափը։ Հանդիպենք, ելել իշտար։ Run flick on the dick, make him come quick. I be getting money if you mind you a bum chick. Money on my wrist. Եվս մեկ անգամ ծափարենք շարիկները թափածներին եւ շարժվենք առաջ։ Այո, շարժվենք առաջ ու հիմա բեմ դուրս գա մի մարդ, ով շատ կարճ ժամանակահատվածում սիրվեց մեր հանդիսատեսի կողմից։ Սիրուն դիմավորենք, սիրուն ստենդափով, սիրուն։ Բարև ձեզ, ով ոնց որ միշտ ասում ենք, բարի երեկո, Women's Club! Նու շատերդ երևի գիտեք ինձ, իմ անունը Սիրուն է, բայց քչերը գիտեմ, որ իմ ամբողջական անունը Սիրուն Իսոկեն Աշլի Վանիկի Մինաս է։ Ասում, որ Իսոկեն Նիգերիայի լեզվով նշանակում է Աստծո տված, ու շատ շնորհակալ եմ ծնողներիցս, որ այստեղ էլ անունս չեն դրել Աստծո տված, թե չէ կլինեի ասատուր։ Ու ես միակ երեխան եմ, որ լեզուն բացվելու համար շուտ ասելուկ չի սովորել, որտև Սիրուն Իսոկեն Աշլի Վանիկ Մինաս ասելն արդեն հերիք էր։ Բայց ամենահետաքրքիրը դպրոցում էր։ Երբ դասատուն ներկա բացակա անելով գալիս էր, ու զգում էի, որ վերջ, լարվում ա, քրտնում ա, տանջում ա, արագ ասում էի ներկա։ Բայց որ դա սովորած չենք լինում, թողնում էի 40 րոպե հանգիստ տանջվեր։ Ասեմ, որ մինչև հիմա էլ ատենց, օրինակ մի քանի օր առաջ գնացել էի փաստաթուղթ վերցնելու, այս աշխատակիցը դուրս եկավ ու սկսեց կարդալ, Սիրուն Իսոկեն Աշլի Վանիկ Մինաս, ու նայեց ինձ ու նայեց կողքերս, ասեցի, այդ բոլորը ես եմ, մենք ստեղ ենք։ Ու մեկ էլ մի բան, հաստատ միակ բժիշկն եմ, ում պացիենտները ինձ հայրանունով կամ ազգանունով չեն դիմում, որովհետև Սիրուն Աշլիևն է, չի հնչում, ու բժիշկ Մինասն էլ այն չի։ Համել իմիջայլոս չեմ հասկանում հայրանունով դիմելու իմաստը, ասենք ես ու դու խոսում ենք, ինչ պարտադիրա մեր խոսակցությանը անպայման խառնես հորս։ Ու 24-25 տարի ապրում եմ Հայաստանում, ու մեկը անընդհատ ինչ-որ մի հետաքրքիր բան լինում է։ Ասենք են նորը ավտոտեսուչը կանգնացնում է ու սկսում է մի անգամից տանջվելով անգլերեն խոսար։ You, Штраф, you, Штраф, you, Կամերա, fast! Ասում եմ, պարոն, ոստիկան, կարակ հանգիստ հայերեն խոսար, մանավանդ որ հալամուլայ ու գործնագործի վրա մեծացած աղջիկը։ Նրա լավը գիտեք որն է, որ այդ հայերեն խոսալուց հետո մի անգամից մոռանում ենք ինչի համար այնց կանգնացրել։ Ու մյուս բանը, ես որ մտնում եմ ռեստորան, երաժիշները ինձ տեսնում են, մի անգամից սկսում են ջազ նվակել։ Ախեր ինչի, ես էլ եմ չէ հայ, ախեր ես էլ կարամ, չէ լսեմ, ուր որ գնաս, հետըտ կգամ, հենց որ կանչես մոտը։ Իհարկե չէ, նենց որ լավ եք անում, որ ջազ եք նվակում։ Կամ պացիենտներս, որ գալիս են, ասում են, «Վայ, բժշկուհի, նենց կուզեմ քո քիթիկից ունենամ»։ Ասում, «Հա որ, պրոստը սպիտակ դեմքին, սև քիթ»։ Հայաստանում չի, ասենք Մոսկվա է գնացը կոնգրեսին, օդանավակայանում հարցնում են ձեր այցի նպատակը, ասում եմ, ցել մայվո պրիես դետը մերդու նարոդնի կանգրես պլաստիչսկեի խիրուրգի, ու ռուսերենիցս բերանները բաց համնում, այ որ իմանայի, ատամնաբուշ կդառնայի, ոչ թե պլաստիկ վիրաբուշ։ Ու
եկել էլի հետաքրքիր պատմություն։ Մի քանի օր առաջ պացիենտ է գալիս իմը, տեսնում բժշկուի ջան, փոքր ժամանակ ընկել եմ, դրա համար ակիցս սենց մեծ։ Ախեր ես բժիշկ մարդ եմ։ Գոնե իմ մոտ ճիշտ է ասեք։ Մանավան, որ դրան արանքից տեսնում եմ, որ փոքր ժամանակ համ մաման ա ընկել, համ պապան ա ընկել։ Հորքուրն ա ձեր հետ ընկել։ Կատակը կատակ, բայց ասեմ, եթե իմ կարիք ունենաք որպես բժիշկ, հիշեք, Սիրուն, Իսոկեն, Աշլի, Վանիկ, Մինաս, բոլորս պատրաստ ենք ձեզ օգնել։ Սիրուն, Մինաս, հատուկ ձեզ համար։ Բարձր, ավելի բարձր, Սիրուն Մինաս ինձ ապահարություն է։ Շնորհակալություն։ Շարժվենք առաջ, շփվենք մեր հյուրերի հետ, այնուհետև շարունակենք մեր աշխատանքը։ Մի հատ բարևեմ։ Բարի երեկո, մսկլավ, ո՞նց ես։ Բարև, Գորշան, բարև։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Ավելի բարձր։ Մեկ վարկյան ես մստե մի հատ շատ կարևոր բան կա պետք է հանեմ, թե չէ խոսք ենք տվել իմ տեսակ։ Ինչ եղբայր։ Սա մեր խորհրդանիշն ա, մեկ ու կես տարեկան ա։ Ո՞ցա։ Անպայման, մենք Սարոջանի խանութան ենք ներկայացնում։ Ահա։ Երևի թե այսքանով իրան բան։ Ո՞ցա, ինչ ես։ Եվ ո՞ց ենք ծախում։ Ո՞ցա, ինչ եք վերել մեր տաղավարը։ Սարոջանի խանութը արտադրում է բացառապես բնական կաշիներից պատրաստված կոշիկներ եւ հագուստ։ Այսինքն այս օծին վերջի անգամ ենք տեսնում։ Այս օծը արդեն 1.5 տարի է, ինչ մեր խանութը գտնվում, ինքը մեր խորհրդանիշն է, այսինքն Սարոջանի խանութն էլ է գործում արդեն 1.5 տարի։ Այս օծը բացված օրվանից ձեզ հետ է։ Անպայման։ Միակ օծն է, ում բախտը վերել է։ Այս պարագայում այո։ Աղջիկա թե տղա։ Որցա։ Բա ո՞նց եք ստուգում օծի ворցը։ Տվել են մեզ, դենց էլ ասում։ Քայլելուց խազեր ա թողում։ Ահա։ Լավ, եղբայր, իսկ ինչ նորություններով եք այս անգամ մեզ մոտ։ Ինչպես միշտ Սարոջանի խանութ սրահը ներկայացնում է միշտ ակցիաներ, տեղեկացնեմ մեր նոր ակցիան հոկտեմբերի 5-ից մինչև 10-ը եւ նոյեմբերի 5-ից մինչև 10-ը։ Պիտոնի ամբողջովին պիտոնի բնական կաշվից պատրաստված վերարկուն զերծվելու է 333,000 դրամ, պլյուս դրան նվերն ստանալու նմանատիպ կաշվից դրամապանակ եւ թևնոց։ 300 ինչ։ 333,000 դրամ է զերծվելու ամբողջովին գնեն։ Այո։ Իսկ միջև այդ ինչ էր։ Միջև այդ 850,000 դրամ։ Շատ լավ զերծա։ Մեր մյուս ակցիաների մասին եւ տեսականների մասին կտեղեկացնեմ ձեր մեր PR մենեջեր Մերին։ Մերի, ողջունում ենք ձեզ։ Բարի երեկո։ Իսկ այդ լեգենդար բաճկոնը, որ արժե այդքան, գոնե կարող ենք տեսնել։ Իհարկե։ Ուզում եմ հասկանամ Changer-ում բաճկոնի կուրսը ինչքան է։ Այս բաճկոնը արժի, սա եղել է 850,000, հիմա դարձել է 333։ Ինչ նվեր։ Այս պիտոնի կաշվից, հա։ Կարելի է, չէ՞, չի կծի, չէ՞։ Հա, ճիշտ է, բաճկոնը պիջակի վրից պրինցիպի հարկում։ Հա, պրինցիպի սենց մոդա է, չէ՞։ Վսյո, մնաց։ Մի վարկան նա կուլիսներում բան ունեմ անելու կամ, ներողություն։ Լավ, չէ, իրոք շատ գեղեցիկ էր։ Մերի ջան, դու գալիս եք բեմ։ Ուր ա կուրտկեն։ Ինչ կուրտկա։ Սա թևնոցը, որը նվեր եք տալիս։ Այո, բաճկոնի հետ։ Ինչ բաճկոն։ Ինչ բաճկոն։ Ա
Albert-ը արդեն ներկայացրեց մեր ամսվա բում ակցիան, սակայն բացի դրանից մենք էլի ակցիաներ ունենք։ Մինչ մեր հերթական ակցիան ներկայացնելը ուզում եմ տեղեկացնել հեռուստադիտողին, որ Սարոջանի խանութ-սրահում ամեն ամիս լինում են տարբեր ակցիաներ, զեղչեր եւ իհարկե նվերներ, որոնց տեղեկանալու համար պարզապես պետք է միանաք մեր Instagram-յան էջին։ Միացեք մեզ, տեղեկացեք եւ բաց մի թողեք գնումներ կատարելու ձեր հնարավորությունը արդեն իսկ ակցիաների շրջանակներում։ Հոկտեմբերի 5-ից 10-ը եւ նոյեմբերի 5-ից 10-ը ունենք ակցիա, որի շրջանակներում բացառապես բնական կաշվից պատրաստված կոշիկները կարող եք գնել 23,000 դրամով։ Ունենք նաև հավելյալ ձեղջեր կոկորդիլոսի կաշվի համար, կոշիկների պիտոնի համար, այնպես որ ունենք ակցիաներ, կարող եք հետևել մեր Instagram-յան էջին կամ զանգահարել 010-58-21-12 հեռախոսահամարով։ Մերի ջան, որ պիտոնի կամ կոկորդիլոսի կաշվից կոշիկ են կարում, առաքում եք թե իրա ոտով գալիս է։ Իրա ոտքով գալիս է, քանի որ մեզ մոտ տեղական արտադրանք է եւ տեղում են կարվում։ Մենք դա դատարկա ձեռն չենք եկել, բերել ենք մեզ հետ նվերներ։ Նվերներ եք բերել։ Նվերներ ում։ Այո, մենք ունենք նվերներ հանդիսատեսի համար։ Օ՜, 8000 հատ նվեր եք բերել։ Դե։ Այո, չէ։ Դե համեց եք բերել։ Ես առաջարկում եմ փոքրիկ խաղարկություն կազմակերպենք, որպեսզի այս բնական կաշվից պայուսակը եւ ջայլամի բնական կաշվից դրամապանակը հասկանանք, թե ում ենք նվիրելու։ Ինչ ենք անելու, Մերի ջան, դու ունես ինչ-որ միտք, թե։ Ես առաջարկում եմ դուք խաղարկություն կազմակերպեք։ Եկեք, քանի որ մենք հայերս հետաքրքրասեր ազգ ենք, եկեք այսպես անենք, հա, դահլիճում ում մոտ քեշ կանխիկ ամենաշատ փողը լինի, իրանը տանք։ Որ տեղավորվի։ Ես համաձայն եմ։ Համաձայն եք։ Համաչել չկա։ Ցույց ենք տալիս։ Ո՞վ է վստահ, որ ամենաշատ փողը իր մոտ է հենց հիմա։ Այ այնտեղ մարդ կա։ Ով տրիբունայում նստած, ինչքան է հեռախոսը մեկը ցույց տալի, ինչքան է այդ հեռախոսը։ Ասեք։ Չէ։ Ինչքան։ 2000 ռուբլ։ Կամուսնանաք հետը։ Ձեզ կարելի է բեմ հրավիրել։ Համեցեք, բարև ձեզ։ Ձեր անունը։ Էլիզա ջան։ 2000 ռուբլի, հա։ Այո։ Սա 2000 էլ տղամարդու է։ Սականացի, հա, ավելի շատ կա։ Տիկին Էլիզա, խնդրեմ։ Ինչքան կա։ Ինչքան կա։ Ուշացել եք, ինչքան։ Կին է բեմում, կին։ $10,000, այն ինչների դա պետք է զբումաժնիկը ցավը տանը։ Ինչքան ասեք։ Չէ, լավ, լավ։ Ձեզ նեղություն չենք տալիս, դնում ենք ստեղ։ Ու հետ ենք տալիս ձեզ։ Բարձր ճապարենք Տիկին Էլիզային։ Տիկին Էլիզային, այո, բարձր ճապարում ենք եւ անցնում ենք։ Խնդրեմ, կարող եք զարգացնել։ Շնորհակալություն ձեզ։ Հիմա անում ենք հակառակը։ Ու մոտ ամենաքիչ փողը կա սրա ամենստակ։ Չէ։ Եա, Մայամից եկածների մոտ մոտ քիչ փող։ Փորձելու են։ Բաբշե փող չունես։ Քանի տարեկան ես։ 15 տարեկան նորմալ է, ծնողներն են քեզ փող։ Ո՞նց ես։ Ամենաքիչ փողը։ Ո՞վ ամենաքիչ փողով իմ աստը։ Ինչքան փող ունես, եղբայր։ 5 դրամ։ 5 դրամ։ 5 դրամ ո՞վ է հիշում։ Որ թվից եք եկել դուք։ Բարջան, բայց ես ո՞նց ենք ապացուցելու ու։ Չէ, կպահեն փողերը, չէ։ Ես առաջարկում եմ նվիրենք այս աղջիկան, դուք դրսից եք, չէ՞ եկել։ Կգա կբեմ։ Դեմ չեք լինի, որ մեզ այս գեղեցկուն նվիրեք։ Համեցեք այստեղ։ Ծափարենք։ Իսկ որտեղից եք։ Կիևում, Ուկրաինաց։ Կարամ ռուսերեն խոսամ, հա՞։ Կարամ թե չէ։ Ես հասկանում եմ հայերեն, բայց ավելի լավ որ խոսամ ռուսերեն։ Նե, մին միտոժե։ Ну попробуйте։ Здравствуйте, дорогие дамы и господа։ Я вручаю вам это дарим от фирмы Сароджиани. Спасибо большое. От чистого сердца. Очень приятно. Как вас зовут? Эльвина. Эльвина. Сапарек Бартер, Эльвина Ин. Ева, нас говорит, Пависака уговорвуме Украина. Торакалку, спасибо огромное.
Ասեմ նաև, որ մեր երկու շահողները, նվերստացողները ստանում են նաև 20% հավելյալ զեղչից օգտվելու հնարավորություն մինչև նոյեմբերի 30-ը Սարոջանի խանութ սրահից օգտվելու համար։ Իդեպ մենք ձեզ համար նույնպես ունենք նվեր, ես կխնդրեմ փոխանցել։ Տոպրակ, հա, շատ եմ սիրում։ Սա Սարոջանի բրենդի բնական կաշվից գոտին կխնդրեմ փոխանցես Չարենցին։ Ուզում եմ այս ջայլամի կաշվից դրամապանակը սիրով նվիրել ձեզ Սարոջանի խանութ սրահի կողմից։ Իսկ Չարենցինը ինչ կա, ինչի կաշվից էր։ Էլի բնական կաշվից։ Շնորհակալություն շատ։ Շատ շնորհակալություն։ Հասկանում ջայլամի կաշվից լավա թե։ Ու, այսին շատ պետք կա, որ դես քարտեր շատ եմ սիրում։ Շնորհակալություն շատ, շատ գեղեցիկ նվերա։ Շնորհակալություն շատ։ Սարոջյանի, իսկ այս մոտով փախոդու ես Թևնոցը մնաց մոտ ես մնա։ Ոչ միայն Թևնոցը, բայց դա մենք ձեզ սիրով նվիրում ենք եւս։ Քերեցի է։ Վաճառվում է Թևնոց, շատ էժան գնալով։ Շնորհակալություն շատ, եւս մեկ անգամ բարձր ծափարենք Սարոջյանի։ Շնորհակալություն նվերների համար, Լուիզա։ Իսկ այժմ բումը ծավում 50-ամյակ է, Հոբելյան։ Թե ինչպիսի անակնկալ են մատուցում ընկերուհիները Հոբելյարին, դիտեք ինքներդ։ Գոնե ես միաթորը դիմանը։ Չեսանում կյանք։ Ուզում եմ վերջ դամ ես անիմաստ կյանքիս։ Բայ, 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 բայղավ անիմաստ, ինչ անիմաստ, Սուսան ջան, 50 ամյակը տա, հլնային շտորթ ենք բերես, ամակար ժդակով նշելու ենք։ 50, հետ ուզում եք ասեք, որ ես մեծ եմ, վերջ, ես կաղվելու եմ։ Ասեր ես ինք անի։ Ինչ վատա որ արի։ Զրա, այդ ուզում եք ասեք, որ ես կլորեմ, մեկը կախվելու եմ ես։ Բացի մի րոպե, մի հատ կարաս թարտ ասեց լացի, դու նա ասես ինչ ես ուզում կախվես։ Որովհետև 50 տարեկան կին եմ, ու տղամարդու երես չեմ տեսել, ավելի ճիշտ, երեսից բացի ոչ մի բան չեմ տեսել։ Սուս, տղամարդու ուսել չես տեսել։ Ես հասկանում ինչ ասում։ Մազի 50 տարեկան է, բայց մինչև հիմա էլ ոչ մի տղամարդու հետ ինչի ունեցել։ Ձորդս ավելի լավ գնացեք։ Չեմ ուզում տեսնեք ոնց եմ տանջվում։ Ոյ, սուսի, ինչին օր եք տեսնելու ոնց ես տանջվում կյանքս։ Հիշում ես, որ ենք աչք տղան մտավ կարը։ Չի՞ դե վերս ուրենի, փոխտենում ես փխրունը, փխրունը։ Սան ջան, ինչ ուզում ա լինի, հիշի, մենք քո կողքին ենք։ Ահ, դուք միշտ իմ կողքին եք, դրա համար իմ վրա ոչ մեկ ուշադրություն չի դարձնում։ Ամեն ինչ չեք սենց վատ կսվել։ Բա, բա, հենց դրա համար, որ ուշադրության կենտրոնում դու լինես, կակալ ջան։ Այդ ուզում եք ասեք, որ ես ցանկալի չեմ, հա, վերջ ես կախվելու եմ ու վերջակետ եմ դնելու։ Մի րոպե սպասի, մի հատ բուց դիր խոսանք, հետո նոր վերջակետդ կդնես։ Լսի, դուք դրեք իմ բահովելքը շատ մի նեղվի, ուշ լինի, նուշ լինի։ Հա, եթե իմանամ նուշ կլինի, չեմ կախվի։ Կլինի, կլինի, Սուսան ջան, նուշ էլ կլինի, ամեն ինչ կլինի, բա մի այլ կլինի։ Ամեն ինչ դեռ արջևում է։ Երեխեք, իրավոտ ոչ միայն արջևում է, հետևը կողքերը մերը բայց չես խոսում։ Չէ, դու մարդը դեպրեսիայի մեջ ա։ Դեսեցի, հումորանը մի քիչ թեթևանալ։ Ինչ ուրեմն սպորտը գենետիկան չի օգնել, քո անկապ հումորները պետք ա թեթևացնեն։ Վերջ ես մեկա կախվել եմ։ Չէ, դեսեցի։ Չէ։ Ահ, չի, սուս։ Դու ուզում ես կախվես, թե ուզում ես այս վերևի հարևանը ընկնի ներքև։ Չնա, քնի։ Նա ինեն քեզ ամա ինչ ենք վերել։ Ինչ ենք վերել, ինչ ենք վերել, ինչ ենք։ Իջե, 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 իջե։ Նվիրա, ի՞նչ նվիրա։ Մի հարեցնող գոտի։ Կապում ես, մի հարում ես, ում ուզում ես կապում ես, հետո էլի մի հարում ես։ Ո՞նց է կօգնի։ Եթե օգնի չեմ կախնի։
կապ, ձգի, ձգի այդ կողմից, աղջի, ձգի, այս քաշ... Չի կաչ կամող! Ես ենց առանց տղամար տենալու էլ մնալու է! Սուս, ոնց է ախր, դեզ վրա, տանքում տղամարդում մոտիկի շես տեսել? Տղամարդուն մատով դաժը չեմ կպել. Ոնց, Սուս, դու մարժուտ կա չես նստել? Չես խոսում, ես մարդ տղամարդու հոտ դաժը չեմ առել. Հա, էլի, փաստորեն մարժուտ կա չի նստել. Եթե, էլի, ես նստել եմ, ասում են, որ տղամարդիկ խմած են լինում, ուզում են սիրով զբաղվել. Այ, փորձել ես խմացնես. Փորձել եմ. Հետո? Խմացրել եմ. Հետո? Ուզեց սիրով զբաղվի. Հետո? Գնաց ուրիշ էլ զբաղվեց. Ի՞նչ էլ զբաղվեց. Դեսին, դու գիտես ինչ արամ, մտի ինտերնետ են, չատեր, մատեր, որ տենց գրում, հանդիպումներ են կազմակել, հե? Չի ստացվում, նկարը ստենում են, չեն գրում. Դու էլ կեսը գցի նկարիդ. Ի՞նչ տարբերություն, 200 կիլո, թե 100 կիլո? Ես պետք է կողվելու եմ։ Սպասի, Հուսան! Միատ, լիսին, միատ ոտը կաղկցի, բան ասեմ, հետո նոր քեզ կաղկցես։ Լիսին, մենք քեզ համար անակնկալ ենք պատրաստել։ Սպրաս! Այո։ Ինչ անակնկալ։ Հայտնինել են, շնորհավորում ենք հոտ ծնունդը։ Սուսաննա ջան, ծնունդը շնորհավոր։ Սուսան ջան, ծնունդը շնորհավոր։ Ինչ են մենակ ճաղերի, ինչ նորհավորում, ես կախվելու եմ։ Սպասի, սպասի, մի ռոպե, մի ռոպե, մենք մի հատել ենք անակնկալ քեզ պատրաստել, գիտես։ Ինչ անակնկալ։ Ու մին ամեջ չալաղաջ անակնկալը պահել ենք վերջում։ Չալաղաջ։ Սուսան, հնը մի լացի։ Ավելի ճիշտ է սալացելու ես, բայց ուրախությունից։ Գիտես ինչ ենք արել, զանգել ենք հատուկ դիվիշնիկների համար նախատեսված բորցերի ագենտստվա, ու հիմա այդ թառլաները ստեղ են։ Հիմա որի անակնկալը դիյու։ Վախ, ես ինչ լավն է, վախ, Ես ինչ լավն եմ, ես ուր գնացին։ Սպասի, արիս կոն, այդ քոնը չեր, այդ չի, քոնը ստեղը, երեք երկում եք! Բարյուր։ Ես ոնց որ ուշեղավ բայղուշ եղավ։ Ահ, ավելավ էր խնկալի պատվիր էինք, հաստատ առակիչը ավելի սիմպո կլիներ։ Ես պարողա, թե դվայրոդն է աղբերսը։ Իրոպ էլ ես, ուվ եք։ Իմա ունը գրեզի խուկասա։ Բայց մոտիկներս ինձ վայրի վագր են ասում։ Քեզանից ինչ վայրի վագր, դու տնական կատմած ընկերած ղուշ ես։ Մենք ընդհանրապես գերող տղամարդ ենք անչե, ոչ թե գերան։ Երեխեք, բայց ինչ եք, ասենք վիրավորում, մի հատ տեսեք ոնց եմ, պարում նոր։ Պարի, որ մեր Սուսին հալվի ու քեզ ցանկանա։ Դավայ, դավայ։ Ատենց երկ չկա։ Չի, այսօր իրա 50 ամյակն է։ Հա, ուզում եք 50 տարին չոքես դուրս երկի տակ պարը։ Նեմ ասեմ, որ 50 տարի է այս գնիկը տղամարդ չի տեսել։ Հասկանում ես, ուզում ա կախվի։ Հնենց որ դու համբի։ Մերը ջանիպ, ես որ համվեմ, ինքը հաստատ կկախվի։ Սենց ասեմ, դուք էլ կկախվեք, սենց ասեմ, ես որ համվեմ, ինչ կա չկա կկախվի։ Եթե դուք էլ անակնկալ չունեք, ես գնամ կախվեմ։ Սպասի, սպասի, մի ոպե բան եմ ասում, եսի,
Շատ հնարավոր է, որ սա քո կյանքի վերջին շանսն է։ Ընեծ որ գերի։ Ոնց գերեմ։ Գերի, ի՞նչ չէ տակ սկրում, գերի։ Ականջի տակ շնչի։ Կարա, ես մի ժամ առաջ սոխով գավրմա եմ կերել, ոնց շնչեմ։ Շատ լավ է, հենց դրանով էլ պիտի գերես։ Գնա շնչի, ասում եմ։ Երեք, երկու, մեկ, ուսկ։ Այ բոքոն, գլորվի ստեղ։ Ասա բուրկիս, ուտեմ ես շամիշտ է էտ։ Այ, ես ինչ նման ենք իրար, դու էլ ես նասկիտ հակնելուց ոտըդ ոտիտ գցում։ Իս դու էլ ես գիշերները գալիս, խալադիլնիկի դուրը բացում, նայում ուտելիքին, հետո խալադիլնիկի դուրը բագում ես, գնում ես, պարկում ես, հետո վազելով գալիս ես դուրը բացում ես, ինչ կաչը կա ուտում ես։ Դու էլ ես հաց ուտելուց քրտնում։ Իս դու էլ ես ծխելուց մոխրամանը դնում փորիդ։ Չէ, ես չեմ ծխում, ես կայլան եմ ծխում, բայց ես պուլտ եմ դնում փորիս։ Իս դու էլ ես երորդ համար հագնում։ Գիշը, ինչ իմացար, երորդը, դու էլ ես ամեներ ասում, ես օրվանից կոլա ու բուրգեր չեմ ուտելու։ Ոայ, հետը նաստայաշի լուբոր։ Դե, չմորանանք ինչի համար ենք հավաքվել։ Սալդոտ ու սենյակ գալիս եմ։ Չես գալի իմ աշխար։ Արա ավել լավա ես գնամ են աշխար, կամ գամ քո աշխար, օրը սարը որ այս առակ առակ։ Շնորհակալություն ենք հայտնում Quiz, Accessorize, Zara և New Yorker խանութ սրահներին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրային մեր աղջիկների միշտ ճաշակով դիմահարդարման համար։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների միշտ կրեատիվ վարսահարդարման համար և իհարկե շնորհակալություն Women's Club-ի դիզայներ և ոճաբան Արայիկ Գավաջյանին։ Իսկ մենք հանդիպենք հաջորդ շաբաթ 9 ժամը 9-ին Շանթի եթերում։ Շնորհակալություն, որ դուք եք։